Մենք կիսել ենք գները։ Այսուհետ բաժանորդագրվեք կես գնով։ Մեր կործանիչները դուրս են գալիս մարտական հերթապահության վարչապետը տեսանյութ է հրապարակել Սու-30-ների թռիչքի մասին։ Սահմանին պահպանվում է հրադադարի իրավիճակը Հայաստանի զինված ուժերի լիակատար վերահսկողության ներքո է։ Զոհված զինծառայողները պարգևատրվեցին հետմահու նախագահը ստորագրել է վարչապետի ներկայացրած միջնորդությունը։ Իրավիճակը հայ-ադրբեջանական հակամարտության գոտում Արծրուն Հովհաննիսյանը նոր մանրամասներ է ներկայացրել լրագրողներին։ Ինչ նպատակներ են հետապնդում դրսից հնչած հայտարարությունները Ստյոպա Սաֆարյանը ադրբեջանական ագրեսիայի արձագանքների մասին։ Հակակառավարական ցույցեր Բաքվում ցուցարարները ներխուժել են խորհրդարանի շենք, ոստիկանությունը կոշտ միջոցներ է կիրառել։ Հայաստանում վարակակիրների թիվն ավելացել է 515-ով, առողջացածներինը 619-ով, վերջին մեկ օրվա պաշտոնական տվյալները։ Խորհրդակցություն կառավարությունում քննարկվել է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության հաշվետվությունը։ Ինչպես գործել, երբ իրավիճակը նման է կարապի, խեցգետնի ու գայլաձկան հայտնի առակին խորհրդարանական արտահերթի օրակարգից։ Բարերեկո եթերում հորիզոնի գլխավոր թողարկումն է։ Սու-30 SM-ները դուրս են գալիս մարտական հերթապահության ապահովելու Հայաստանի Հանրապետության օդային սահմանների անձեռնմխելիությունը, այսպիսի ուղեկցող գրառմամբ տեսանյութ է հրապարակել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ահա այդ կադրերը։ Այսօր ամբողջ օրը սահմանին հիմնականում պահպանվել է հրադադարը, միջադեպեր և թիրախավորված կրակոցներ չեն արձանագրվել։ Իրավիճակը սահմանի ամբողջ երկայնքով Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումների լիակատար վերահսկողության ներքո է։ Պաշտպանության նախարարությունը կոչ է անում ուշադրություն չդարձնել զինված ուժերի մասին, պարբերաբար ապատեղեկատվություն տարածող ադրբեջանական քարոզչական հրապարակումներին։ Նախագահ Արմեն Սարգսյանը ստորագրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի միջնորդությունները Հայաստանի պետական սահմանի Տավուշի հատվածի պաշտպանության ժամանակ զոհված մայոր Գարուշ Համբարձումյանին հայրենիքին մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի մեդալով, կապիտան Սոս Էլբակյանին արիության մեդալով, կրտսեր սերժանտներ Սմբատ Գաբրիելյանին և Գրիշա Մաթևոսյանին արիության մեդալներով հետմահու պարգևատրելու վերաբերյալ։ Հանրապետության նախագահի աշխատակազմից տեղեկացնում են նաև, որ վարչապետի առաջարկությամբ ու նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրերով 5-րդ բանակային կորպուսի հրամանատար գնդապետ Անդրանիկ Սուրենի-Փիլոյանին, առաջին բանակային կորպուսի հրամանատար գնդապետ Ժիրայր Համլետի Պողոսյանին, խաղաղապահ ուժերի բրիգադի հրամանատար գնդապետ Արտակ Արտաշի Տոնոյանին շնորհվել է գեներալ-մայորի զինվորական կոչում։ Այս պահին Իջևանում տեղակայված ճգնաժամային տեղեկատվական կենտրոնում ընթանում է կենտրոնի պատասխանատու ռազմական փորձագետ Արծրուն Հովհաննիսյանի և Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանի ճեպազրույցը լրագրողների հետ մեր թողարկման ընթացքում մանրամասներ կներկայացնենք ասուլիսից։ Մինչ այդ, ինչ քաղաքական նպատակներ են հետապնդում տարբեր երկրներ ու միջազգային կառույցներ, արձագանքելով հայ-ադրբեջանական սահմանային լարվածությանը։ Աջակցում են արդյոք այդ կառույցներն ու այդ երկրները Հայաստանին, ինչ կարելի է սպասել Թուրքիայի, Ուկրաինայի և Պակիստանի արձագանքների հետևանքներից և արդյոք լրջորեն պետք է վերաբերվենք հատկապես Թուրքիայի արձագանքին։ Այս հարցերի շուրջ հեռանկարում Արամ Աբրահամյանը զրուցել է հանրային խորհրդի նախագահ, քաղաքագետ Ստյոպա Սաֆարյանի հետ, ներկայացնում ենք հատված հարցազրույցից, իսկ ամբողջությամբ այն կարող եք դիտել shantnews.am կայքում։ Արդյոք դա լուրջ միջազգային աջակցություն է ըստ ձեզ։ Իհարկե ոչ, եւ այստեղ ամենալուրջը, որին պետք է մենք հետևենք, թերևս Թուրքիայի արձագանքն է, այն բավականին արտառոց է 2-3 օր է ամենատարբեր մակարդակներով եւ արտգործնախարարի եւ պաշտպանության նախարարի եւ երեք էլ Թուրքիայի նախագահի մակարդակով, այսպես ասած, պատրաստակամություն է հայտնվել կանգնել Ադրբեջանի կողքին։ Իհարկե հայտարարությունը, եթե մի փոքր ավելի մատչելի լեզվի բերենք, մոտորապես այսպիսին է, Ադրբեջան, դու ինչ կանես, մենք կողքդ կանգնած ենք, բայց այստեղ հարցը նա է, Ադրբեջանը ինքը
այդ ինչ որ բանը անելու համար շատ ավելին պիտի ստանա դա անելու համար իսկ մյուսները ընդամենը այսպես ասած այսպես Թուրքիայի արտգործնախարարն ասաց պատրաստ են հոգին տալ սիրտը տալ չգիտեմ էլ ինչ տալ աջակցել ամեն ձևով բայց նրանց փոխարեն այդ բարդագույն որոշումը մտնել ռազմական արկածախնդրության նրանք չեն կարող սակայն ինչպես նշեցի Թուրքիայի ընդհանրապես վարկագիծը այս միջադեպի հետ կապված բավականին արտառոց է նկատելիորեն իհարկե միշտ են աջակցել բայց շահագրգռությունը տեսեք շատ մեծ է որպեսզի Ադրբեջանը ավելի խրվի Հայաստանի հետ էսկալացիայի մեջ երեք Էրդողանը բառաթիորեն տեղի ունեցածը որակել է ոչ թե սադրանք սահմանի վրա այլ հարցակում Ադրբեջանի վրա եւ Ադրբեջանում բարեբախտաբար կան մարդիկ ոչ շատ բայց նույնիսկ նրանք են նկատում տարօրինակությունը եւ անգամ սկսում են Թուրքիային մեղադրել որ իրենք ավելի շատ են ուրեմն բենզին լցնում կրակի վրա իսկ այսօր էլ համենայն դեպս գիտեք ուրեմն Թուրքիայի եւ Հայաստանի սահմանի շուրջ այսպես ասած մի քիչ բան կա շարժումներ կան հա թուրքական կողմից անօդաչուի դիտարկում հայկական կողմից վարչապետը արդեն ազդարարել է մեր ուրեմն կորցանիչների այսպես ասած ստուգայցի մասին օդ բարձրացրեցին սա նշանակում է որ այնուամենայնիվ Թուրքիան ինչ որ կեղտոտ նպատակներ ունի իհարկե ոչ ուղղակիորեն մտնելու թատերաբեմ այլ համենայնպես Ադրբեջանի ձեռքերով ինչ որ մի բան անելու բայց Ադրբեջանի խաղի դաշտն էլ մեծ չէ առավել եւս Իլհամ Ալիևի համար ստեղծված իրավիճակում սա ցույց է տալիս որ այս լոկալ շիկացման տավուշյան շիկացման տակ բավականին հետաքրքիր այսպես այսբերգի են ծանր մասն է որը կարող է վերաբերել առնվազն ռուս-թուրքական հարաբերությունների շատ սպეციფիկ եւ ամբողջությամբ չերևացող բարդացմանը դա հիմա մենք տեսնում ենք Այա Սոֆիայի ուրեմն տաճարի հետ կապված որոշման մակարդակում եւ այլ մակարդակներում բայց ամբողջությամբ դեռևս չենք տեսնում այդ շերտերը ինչ որ մի բան համենայն դեպս այս տեղի ունեցողը վերաբերում է Ռուսաստանի եւ Թուրքիայի հարաբերություններին եւ Թուրքիան ակնհայտորեն փորձում է այս դաշտում առնվազն շագանակներ հանել Ադրբեջանի ձեռքերով առնվազն թեժացնելով եւ նրան դրթելով նորանոր քայլերի եւ դիմակայության Հայաստանի հետ հիմա վերադառնամ մյուս երկրներին Ուկրաինան ընդհանուր առմամբ երևի թե կարելի է ասել մի երկիր է որը այստեղ էլ հավանաբար իրենք նկատելով ռուս-թուրքական այս հետաքրքիր արճակատումը դեռևս չերևացող կամ ամբողջությամբ չերևացող ուղղակի կողմնորոշվել է ոչ այնքան ընդդեմ Հայաստանի, այլ հավանաբար ընդդեմ Ռուսաստանի եւ մենք հայտարարության մակարդակով որին ծանոթ ենք փոխնախարարից եւ տեքստից որը տարածել են ադրբեջանական լրատվամիջոցները իհարկե Եթե դա լիներ ընդամենը Ուկրաինայի այսպես կորուստներ, տարածքային կորուստներ ունեցած Ուկրաինայի համերաշխություն սոսկ Ադրբեջանի հետ, այսպես որպես բախտակից պետություններ, որոնք տարածքներ են կորցրել, սա այլ հարթություն կլիներ։ Բայց ուկրաինական կողմը ցավալիորեն անխոհեմ քայլ է կատարել եւ հիշատակել է հայտարարության մեջ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 4 բանաձևերը, որոնք Ալիևի շուրթերից չեն իջնում ոչ մի միջազգային կազմակերպությունում, սա է երևի, որ չպիտի անեին, բայց կրկնում եմ, ինձ համար Ուկրաինայի պաշտոնական դիրքորոշումը ավելի շատ ընդդեմ Ռուսաստանի, ոչ թե ընդդեմ Հայաստանի արված դիրքորոշում է։ Բայց ռազմաքաղաքական առումով թերևս Ուկրաինան այն պետություն չէ, որի աջակցության վրա ուրեմն Իլհամ Ալիևը հենվի կամ հույսեր փայփայի։ Քիչ առաջ տեղեկություններ տարածվեցին, որ հրաժարական է տվել Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Էլմար Մամեդյարովը, մենք այս պահին ճշտում ենք լուրի իսկությունը, այս թողարկման ընթացքում մանրամասներ կհաղորդենք։ Մինչ այդ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել Թուրքիայում հնչած վերջին հայտարարությունների առնչությամբ, մեջ բերում եմ հայտարարությունն ամբողջությամբ։
Հուլիսի 12-ին Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի ուղղությամբ ադրբեջանական զինված ուժերի ձեռնարկած հարձակումից հետո Թուրքիայի ղեկավարությունը, այդ թվում նախագահը, արտաքին գործերի և պաշտպանության նախարարները հանդես են եկել մի շարք պաշտոնական հայտարարություններով։ Այդ հայտարարություններում առկա են ոչ միայն Ադրբեջանին անվերապահ աջակցության հանձնառություն, այլև Հարավային Կովկասի հանդեպ անթաքույց տարածաշրջանային հավակնություններ, որոնք Թուրքիայի նախագահը և նրան ձայնակցող պաշտոնյաները փորձում են հիմնավորել մեր տարածաշրջանում Թուրքիայի այսպես կոչված պատմական առաքելության վկայակոչմամբ։ Պատմական առաքելության և էթնիկ կամ կրոնական ընդհանրությունների վկայակոչմամբ Թուրքիան արդեն իսկ ապակայունացրել է իրավիճակը հարևան մի շարք տարածաշրջաններում, Մերձավոր Արևելքում, Արևելյան Միջերկրականում և Հյուսիսային Աֆրիկայում անասելի տառապանքներ պատճառելով այդ տարածաշրջանների ժողովուրդներին, ասված է Հայաստանի արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Հայ-ադրբեջանական սահմանի լարմանը զուգահեռ Բաքվում 3 լայնամասշտաբ ցույցեր են տեղի ունեցել, դրանց մասնակցել են հազարավոր մարդիկ։ Դրանք ըստ էության կազմակերպված են եղել ցույց տալու, թե իբր մարդիկ աջակցում են ադրբեջանական բանակին, բայց շատ արագ լայնամասշտաբ ցույցերը հակաիշխանական բողոքի ու անկարգությունների են վերածվել։ Զայրացած ամբոխի առաջին թիրախը ոստիկանությունն է եղել, հարձակվել են նրանց վրա և մեքենաներ շրջել։ Ոստիկանությունը սկսել է կոշտ մեթոդներ կիրառել, ծեծ ու ջարդով ցրել է ցուցարարներին, փորձելով վերահսկողության տակ վերցնել բոլորովին այլ նպատակով թույլատրված շարժումը, բայց վերահսկողությունից դուրս եկած գործողությունները ավելի են հժեցել։ Հակաիշխանական նոր կոչեր են հնչել, ապա նաև ոչ միայն Բաքվում, այլև այլ քաղաքներում սկսել են հրաժարականներ պահանջող կոչեր հնչել։ Դրանից հետո ցուցարարները ներխուժել են խորհրդարանի շենք։ Իրավապահներին դարձյալ կոշտ միջոցների կիրառմամբ հաջողվել է դուրս բերել ցուցարարներին։ Ամեն ինչ ավարտվել է լուսադեմին, ցուցարարների մի մասը բերման է ենթարկվել։ Շարունակում ենք թողարկումը։ Վերջին մեկ օրում կորոնավիրուսով վարակվելու դեպքերն աճել են 515-ով, ապաքինվել է 619 մարդ, 3 իրականացվել է 2418 թեստավորում, արձանագրվել է 11 մահ, ընդհանուր 592, մինչ օրս այլ պատճառով մահացել է կորոնավիրուսով վարակված 189 մարդ, որից 5-ը 3։ Այս պահին վարակի հաստատված դեպքերի ընդհանուր թիվը 33005 է, փաստացի բուժվում է 10876 հիվանդ, մինչ օրս իրականացվել է 139220 թեստավորում։ Կորոնավիրուսի տարածման երկրների և աշխարհագրական տարածքների աղյուսակում Հայաստանը վերջին տասնօրյակում կայուն դիրք է զբաղեցնում։ Մեր երկիրը 50-րդ տեղում է, որն իր զբաղեցրած ամենաբարձր տեղից ցածր է 3 հորիզոնականով։ Ինչ է նշանակում 50-րդ տեղը Հայաստանի համար և ինչ զարգացումներ են հնարավոր։ Որպեսզի հասկանանք Հայաստանի զբաղեցրած տեղը համաշխարհային վիճակագրական աղյուսակում, պետք է մի քանի համեմատություն անենք։ Քանի որ այս աղյուսակում երկրների զբաղեցրած տեղը որոշվում է միայն վարակվածների ընդհանուր թվով, ապա տրամաբանորեն վերին հորիզոնականներում պետք է լինեն մեծ թվով բնակչություն ունեցող երկրները։ Այս տեսանկյունից Հայաստանի զբաղեցրած տեղը այնքան էլ օրինաչափ չէ։ Աղյուսակում Հայաստանից վերև գտնվող, այսինքն ավելի շատ վարակվածներ ունեցող երկրներից ընդամենը երկուսն են՝ Բահրայնը և Կատարը, որ ունեն Հայաստանի բնակչության թվից ավելի քիչ բնակչություն, ընդ որում այս երկրներում հայտնաբերված վարակագիրների մեծ թիվը հսկայական քանակի թեստավորումների արդյունք է։ Փոխարենը աղյուսակում Հայաստանից ներքև գտնվող երկրներից 87-ը ունեն Հայաստանի բնակչության թվից ավելի մեծ բնակչություն։ Այսինքն ըստ բնակչության թվի մեր երկիրը պետք է գտնվեր աղյուսակի ավելի ներքևում։ Ամեն դեպքում հայաստանյան դեպքերի վերջին շրջանի վիճակագրությունը հստակ դրական միտում ունի։ Վերջին 10 օրում դրական արդյունքով թեստերը կազմել են միջինը 26-27%, մինչ այդ այս ցուցանիշը բարձր էր 30%-ից։ Վերջին 10 օրից միայն 3-ի դեպքում հայտնաբերված նոր դեպքերի թիվն ավելին է եղել նույն օրը գրանցված բուժվածների թվից։ Ընդհանուր առմամբ 10 օրվա ընթացքում կորոնավիրուսից բուժվողների թիվը պակասել է 809-ով, մինչդեռ դրան նախորդ տասնօրյակում ավելացել էր մոտ 1300-ով։ Հիմա ունենք այնքան փաստացի հիվանդ, ինչքան ունեինք մոտ 20 օր առաջ։ Այս իրավիճակը հստակ երևում է նաև հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի կայքի գրաֆիկական պատկերի վրա։ Փաստացի բուժվողների մանուշակագույն կորը մոտ 1 ամիս է տատանվում է շատ փոքր միջակայքում, իսկ վերջին 10 օրը դանդաղ, բայց գնում է նվազման։ Ներկայումս փաստացի բուժվող կամ վարակագիր համարվող մարդիկ ընդհանուր վարակվածների 33%-ն են կազմում, իսկ առողջացածները ընդհանուր վարակվածների 64.5%-ը։ Մնացած տոկոսը բաժին է ընկնում մահերին։
Կորոնավիրուսից մահացածների թիվը կազմում է ընդհանուր վարակվածների 1.8%-ը, իսկ եթե հաշվում ենք նաև վարակվածների այլ պատճառներով գրանցված մահերը, ապա տոկոսը հասնում է 2.3%-ի։ Ասիական տարածաշրջանում 1 միլիոն բնակչին բաժին ընկնող մահերի թվով Հայաստանը վատագույն ցուցանիշն ունի՝ 200 մահ։ Երկրորդ տեղում Իրանն է՝ 160 մահ։ Մյուս երկրների ցուցանիշները 100-ի էլ չեն հասնում։ Ամբողջ աշխարհում 1 միլիոն բնակչին բաժին ընկնող մահերի թվով Հայաստանը 18-րդն է։ Հետաքրքիր է սակայն, որ մահերի տոկոսային թվով աշխարհում վատագույն ցուցանիշը ունեն ամենազարգացած եվրոպական երկրները։ Առաջին տեղում Բելգիան է, երկրորդ տեղում Մեծ Բրիտանիան, երրորդում Իսպանիան։ Բելգիայի ցուցանիշը մեծ է Հայաստանի թվից մոտ 4.5 անգամ։ Արտակ Հովհաննիսյան, Հորիզոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում այսօր քննարկվել է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության 2019 թվականի գործունեության հաշվետվությունը։ Նախարար Սուրեն Պապիկյանն ասել է, որ կառավարության 2019-ից 2023 թվականների գործունեության միջոցառումների ծրագրի շրջանակում 2019 թվականին իրականացվել է 43 ծրագիր, մինչև այս տարեվերջ ավարտին կհասվի 14 ծրագիր, եւս 22 ծրագիր կիրականացվի մինչև 2023 թվականը։ Կառավարության ղեկավարն ընդգծել է աշխատանքների հնարավորինս ճշգրիտ պլանավորման կարևորությունը եւ հանձնարարել աշխատակազմին առավել հետևողական լինել այս հարցում։ Խորհրդարանն այսօր արտահերթ նիստ է անցկացրել Իմ քայլի 36 падգամավորի նախաձեռնությամբ, օրակարգում ընդգրկված 14 հարցը սպառել չի հաջողվել, դրանց մի մասը նախատեսված է եղել քննարկել հատուկ ընթացակարգով, այսինքն 24 ժամվա ընթացքում։ Հատկապես թեժ են ընթացել ազգային ժողովի կանոնակարգ օրենքում փոփոխություններ կատարելու մասին 2 նախագծի քննարկումները։ Ազգային ժողովի падգամավորները ներկայում գրավոր քվեարկելու իրավունք ունեն միայն գործուղման մեջ գտնվելու դեպքում։ Համավարակով պայմանավորված առողջական խնդիրներ ունեցող կամ մեկուսացման ու ինքնամեկուսացման ցուցում ունեցող падգամավորները եւս պետք է խորհրդարանում ծրարով քվեարկելու իրավունք ստանան։ Նախագծի հեղինակները Իմ քայլի падգամավորներն են։ Վահագն Հովակիմյանը խոսեց արտակարգ դրությամբ պայմանավորված նման կարգավորման մասին, իսկ ազգային ժողովի նախագահը հստակություն պահանջեց ու ընդգծեց, որպեսզի չարաշահումներ չլինեն, պետք է նշված լինի, որ խոսքն այս համավարակով պայմանավորված մեկուսացման ցուցում ունեցող падգամավորների մասին է։ Եթե պիտի, այսպես օգտվեն նման գործիքներից ի չարս, մեղմ ասած դա մեր պետության քաղաքական կյանքի ողբերգությունը կարող է դառնալ։ Դա հղի է տարբեր հնարավոր հետևանքներով, անկախ գնահատականներից, եւ պետք է կենտրոնանալ բացառապես կորոնավիրուսի համաճարակի համար կորոնավիրուսով վարակված падգամավորների քվեարկության վրա։ Առնվազն մի քանի գումարում падգամավորներ են ունեցել, որոնք իրար փոխարեն կնոպկա են սխմել, ու որևիցե մեկը դրանից չի էլ ամաչել։ Հետո ազգային ժողովի նախագահ եւ փոխնախագահ են դարել այդ նույն մարդիկ։ Եվ պետք չի պատկերացնել, որ ազգային ժողովի դահլիճում միայն լինելու են նման падգամավորներ, օրինակելի падգամավորներ, որոնց մասին դուք խոսում եք։ Նախագծի համահեղինակը ասաց, որ ընդունելի է ավելի հստակ ձևակերպումը, ընդդիմության համար տարօրինակ էր մոտեցումը, որ падգամավորն իրավունք ունի նաև գլխադասային հանձնաժողովներում ծրարով քվեարկություն կատարել։ Եթե падգամավորը չի մասնակցել գոնե հանձնաժողովի մասնագիտական քննարկմանը, որտեղ ավելի խորքային է քննարկում, ինչպես պետք է ձևավորվի այդ կարծիքը։ Ինքը կարող է նախագծի մասին շատ լավ տեսակետ եւ եզրակացություն ունենալ, նույնիսկ մինչեւ հանձնաժողովի նիստում քննարկելը։ Առավել եւս լավ падգամավորը չպիտի նախորոք արդեն իսկ դիտքորոշումով գա քննարկման հարցի, որովհետեւ այդ դեպքում քննարկման իմաստը ընդհանրապես կորում է։ Մեծ Բրիտանիայում պարլամենտի մի անդամը լիազորում է մեկ այլ անդամին իր փոխարեն քվեարկություն իրականացնելու։ Միջազգային փորձից օրինակներ բերող փոխնախարարը այնուամենայնիվ օրենքի նման կիրառման հարցում խնդիրներ տեսավ։ Այսպես կոչված բժշկի թուղթը տրվում է հիվանդության ավարտին։ Այդ դեպքում ինչպես է падգամավորն ապացուցելու իր ռիսկային խմբում գտնվելը։ Այս կարգավորումներն ընդհանրապես անտեղի համարեց Էդմոն Մարուքյանը։ Ձեր ձայները բավարար է կորոնավիրուսի համավարակի ժամանակ սահմանադրությունը փոխել։ Ինչի մասին է խոսքը, մենք չենք կարեցի աշխատենք այս ընթացքում, խնդիր ենք ունեցել ձայների,
Դուք ձեր իշխանության տակ ռումբ եք դնում այս նախագծով։ Այդ կտրամաբանությամբ ուրեմն պարոն Մարուկյանը չպետք է իրավունք ունենա քվեարկի այս օրենքի համար, որտեղ հիմա պարոն Մարուկյանը այստեղ դահլիճում չի։ Մենք պետք է իրավիճակին համահունչ կարողանանք գործենք, որպեսզի պարլամենտական երկրի պարլամենտը շարունակի գործել։ Երբ որ իմ գործընկերներին այս կողմեն կողմ նայում եմ, ես որևէ մեկի մեջ կոճակ սեղմող չեմ տեսնում։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի թեկնածու առաջադրելու հարցում եւս խորհրդարանում չկա կոնսենսուս։ Երկար ժամանակ պաշտոնը թափոր մնալուց հետո Իմ քայլը լուծում է գտել։ Առաջարկում է համախոհության բացակայության պատճառով այդ իրավասությունը վերապահել ազգային ժողովի նախագահին, պնդելով, որ խորհրդարանի նախագահը ներկայացնում է ամբողջ ազգային ժողովի կամքը։ Տվեք մեկ օրինակ, օրենսդրական կարգավորման, որ նախագահը ներկայացնում է քաղաքական ուժերի քաղաքական կամքը ազգային ժողովում։ Դուք շատ լավ գիտեք, որ ես չեմ կարող բերեմ այդ օրինակը, բայց եւ միևնույն ժամանակ շատ լավ գիտեք, որ ես նման պնդում էլ չեմ կատարել, թե տենց դրույթ կա։ Այնուամենայնիվ այդ կոնսենսուսը գա, վրա հասնի, թող մի քիչ չարչարվեն, հետո դա դառնա ավանդույթ։ Լավ օրից չի, որ այս նախագիծը բերվել է։ Զրկում եք, խլում եք ընդդիմությունից այդ մի լծակը, մի հնարավորությունը։ Եվ սա որևէ կերպ արդարացված չէ, որովհետև ձեր ասած կոնսենսուսի հասնելու փորձերը չեն եղել բավարար, ես պնդում եմ։ Սա միակ միջոցն է, որպեսզի ընդդիմությունը կարողանա ըստ էության վետո դնի այդ գործընթացի վրա։ Ելնելով նախագծի հեղինակի պատասխաններից ընդդիմությունը պնդեց, որ տեղի ունենում հետընթաց խորհրդարանական կառավարման համակարգում։ Իշխանությունը արդարացրեց նախաձեռնությունը, իսկ ազգային ժողովի նախագահն էլ հայտնեց, որ ամենևին ուրախ չէ իրեն վերապահված այդ իրավունքի համար։ Ես չեմ համարում սա լավ լուծում։ Այդուհանդերձ ես համարում եմ սա լուծում, որովհետև մինչ այս մենք չունենք լուծում։ Շատ թեթև է բեռը թվում, բայց կարապը վեր է թևում, խեցգետինը քաշում է հետ, գայլածուկն էլ հո դեպի գետ։ Ով է արդարով մեղավոր, մենք չդատենք։ Բանն այն է, որ մինչև այսօր, թե սա էլ թե բեռ, նույն տեղն են դեռ։ Իրավիճակը էս է, ժողովուրդ ջան։ Հենց 3 սուբյեկտներին վերաբերող մեջբերումով հիմնական զեկուցողը ներկայացրեց իրավիճակը, իսկ խորհրդարանը քննարկեց նաև Կենտրոնական բանկի խորհրդի անդամի թեկնածության հարցը։ Իմ քայլը խմբակցությունն առաջադրել է Հովհաննես Խաչատրյանի թեկնածությունը, որին լսելուց հետո հայտարարվեց, որ ընտրությունը տեղի կունենա վաղը ժամը 12-ին, իսկ այսօր քննարկված նախագծերը ազգային ժողովը քվեարկեց ու ընդունեց առաջին ընթերցմամբ։ Վարդուհի Արզումանյան, Հորիզոն։ Քվեարկությունների ավարտից հետո խորհրդարանը հասցրել է քննարկել եւս երկու նախագիծ։ Գովազդի մասին օրինագիծը ներկայացվել էր առաջին ընթերցման, իսկ երկրորդ ընթերցումը տեղի կունենա վաղը։ Հաջորդը քննարկվել է տեսալսողական մեդիայի մասին եւ լիցենզավորման մասին օրենքների փաթեթը երկրորդ ընթերցմամբ։ Վերադառնանք ճեպազրույցին, որի ժամանակ ռազմական փորձագետ Արսլան Հովհաննիսյանը ներկայացրել է ադրբեջանական կողմի խոցված տեխնիկայի վիճակագրությունը։ Մեր զինված ուժերի հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները խոցել են հակառակորդի 13 ԱԹՍ-ներ, որոնցից 10-ը հարվածային, 3-ը հետախուզական։ Արման Թաթոյանը խոսել է քաղաքացիական բնակավայրերին պատճառված վնասների մասին։ Ամենաշատը տուժել է այգեպարը։ Ըստ էության կրակոցներ եւ հատկապես մեծ տրամաչափի զինատեսակներից կրակոցներ չկան, ընդհանուր առմամբ մեր զինված ուժերի հոբ ստորաբաժանումները խոցել են հակառակորդի թվով 13 ԱԹՍ-ներ, որոնցից 10-ը հարվածային եւ 3-ը հետախուզական։ Սա պետք է նշեմ, որ բավականին բարձր ցուցանիշ է արդյունավետության տեսանկյունից։ Այսօր աշխատանքի ընթացքում մենք արդեն հասցրեցինք որոշակի հրապարակումներ կատարել եւ դուք եւ մենք համայնքներից, որոշ համայնքներում ըստ էության մեր հաշվարկներով մոտավորապես 50-ից ավել հրետանային արկեր են կիրառվել 5-6 բնակավայրերի նկատմամբ հայկական։ Այս պահին իմ ձեռքում է արկի բեկոր, բավականին մեծ, նույնիսկ բեկոր ասելը տեղին չի, մի մեծ մաս արկի եւ նման մասեր մենք շատ տեսանք այսօր։ Ճիշտ է, պահպանվում է, այսպես ասենք, հրադադարի ռեժիմը եւ գրեթե լիովին է պահպանվում, բայց մեր զինված ուժերը գտնվում են բարձր մարտունակության մեջ, զգոն են, լիարժեք տիրապետում են իրավիճակը, հետևում են հակառակորդի բոլոր զարգացումներին։ Ես վստահ եմ, այս հարցերը ես արդեն թերթեցի նաև էլեկտրոնային հարցերի մեջ նման հարցեր կան եւ պատրաստ են հակառակորդի ցանկացած սադրանքներին, հարցը հենց դրան էր վերաբերվում, արդյոք չենք սպասում, արդյոք այս լռությունը չի կարող նշանակել որևէ այլ տեղ նոր սադրանքների, մենք պատրաստ ենք ցանկացած բնույթի սադրանքների,
հակառակորդի զինված ուժերի ցամաքային լինի թե օդային զորատեսակների սադրանքներին, ինչպես անհրաժեշտ հակահարված տալ, այնպես էլ տեսնում ենք բոլոր շարժերն ու բոլոր ուրեմն գործողությունները։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ադրբեջանական որևէ գյուղ, որևէ քաղաքացիական բնակչի վստահաբար կարող են պնդել, որ չեն թիրախավորել։ Այլ է հարցը, եթե ինչպես մենք արդեն ապացուցեցինք, այսինքն ապացույցը արդեն վաղուց ներկայացված է, որ ադրբեջանական զինված ուժերը իրենց իսկ բնակչությանը միտումնավոր թիրախավորում են տների բակերում, չգիտեմ, հարակից տարածքներում տեղակայելով ռազմական նշանակության օբյեկտներ, որոնք հաճախ պարտադիր են ոչնչացման։ Այցը նախ եւ առաջ սկսեցինք Բերդ քաղաքից, որովհետեւ այստեղ կարևոր էր այն, որ այստեղ գնդակ հրետանակոծության էր ենթարկվել կամ այդ հրետանակոծվել էր Տավուշ տեքստիլի ուղղությամբ էր իրականացվել հրետանակոծումը, ինչպես նաև կոնյակի գործարանի մասնաճյուղի ուղղությամբ, Երևանի կոնյակի գործարանի։ Պետք է ասեմ, որ սա հատկապես մտահոգիչ եւ խիստ դատապարտելի է, որովհետեւ Տավուշ տեքստիլը արտադրում է բժշկական դիմակներ, այն էլ այս COVID-19 կամ կորոնավիրուսի պայմաններում ակնհայտ խոսքը գնում է մարդասիրական հարցի մասին, դա ոլորտում դաշտում է հարցը դիտարկվում եւ որ դրանից առաջ եղել է նաեւ նրանք դիտարկել են թռչող սարքերի օգտագործում, դա նշանակում է, որ նախապես մեզ հիմք է տալիս ենթադրելու, որ նախապես իմացել է ադրբեջանական կողմը, որ այդտեղ կա ոչ ռազմական օբյեկտ եւ այն էլ բժշկական, նաեւ առողջապահական նպատակներով դիմակներ արտադրող։ Վնասների մեծ մասը քաղաքացիական բնակավայրին հասցված է հենց Այգեպար գյուղի։ Այստեղ մենք ունենք արձանագրված 11 քաղաքացիական տուն, որոնք պարզապես ենթարկվել են հրետանակոծության։ Խոսքը գնում է այնպիսի արկերի մասին, հրետանային արկերի մասին, որոնք պարզապես ներսից պայթում են եւ բեկորների են վերածվում, այդ բեկորներն այնպիսին են, որ կարող են ակնհայտ կյանքի առողջության համար վնաս, ընդ որում կարող են անգամ դրանք ունեն խոշտանգման եւ նաեւ անվերականգնելի վնաս մարդուն հասցնելու հատկություններ։ Եվ վերջում, ինչպես թողարկման ընթացքում ասացի, հրաժարական է ներկայացրել Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Էլմար Մամեդյարովը, այդ մասին լուրը հաջորդել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի նրան ուղղված կոշտ քննադատությանը։ Ալիևը նախարարների հետ հանդիպման ժամանակ մասնավորապես ասել էր, որ հուլիսի 12-ին չի կարողացել գտնել արտաքին գործերի նախարար Էլմար Մամեդյարովին։ Նա ավելացրել է, որ բոլորն իրենց տեղում են եղել, իսկ երբ սկսվել են հայ-ադրբեջանական սահմանի իրադարձություններ, արտգործնախարարը իր տեղում չի եղել։ Իսկ ըստ երկրի վարչապետի, երբ զանգել են Էլմար Մամեդյարովին, նա ասել է, որ տնից է աշխատել։ Այսքանն էինք այսօրվա համար առանձնացրել, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, առողջ մնացեք, խաղաղ եւ բարի գիշեր բոլորիս։